թանկանա, Նիկոլ Փաշինյանն էլ էր այդ մասին ասում, բայց պարզվեց, որ ջուրը լավ էլ թանկանալու է։ Հիմա ուզում եմ հասկանալ, այս հակասությունը ինչով է պայմանավորված։ Մեծ եթե լսել եք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության հայտարարությունը, սպառողների համար 23 թվականի հունվարի 1-ից ջուրը չի թանկանա, քանի որ սուբսիդավորվել է։ Հա, բայց այն տեսեք, երբ որ ջուրը ցենց տենց չէր թանկանում վարձակալության վճարի նվազեցման կամ սուբսիդիայի տրամադրման, ցենց տենց ամբողջ գործողություններն էլ իրականացում են արկատունների հաշվին։ Այսինքն այն գնահատականը, որ օրինակ երկրում տեղի ունեցել սղաճ, բնականաբար շրջանառությունները, օրինակ ընկերությունների մեծացել են, հարկերը մեծացել են, կառավարությունը գնահատելով այս ամենը և հաշվի առնելով իր խոստումը, որ սպառողների սակագները չեն թանկանալու, որոշել է, որ այդ տարբերությունը, որը եթե ներկա եք եղել մեր նիստին և գիտեք, որ միայն սղաճով պայմանավորված ջրի գնի բաղադրիչը կազմա 23 դրամ, այսինքն այս սղաճի աննախադեպ բարձր պայմաններում որոշումը կայացրել այդ մասով սուբսիդավորել և չեզոքացնել սպառողների համար թանկացումը։ Իսկ ինչով է պայմանավորված այդ թանկացումը, ի՞նչն է պատճառ հանդիսացել, որ որոշվել է գինը բարձրացնել։ Դե չեք լսում, ինչ եմ ասում, դեռևս 16 թվականին կա վարձակալության պայմանագիր ստորագրված, մրցույթով ձևավորված, որտեղ կա ֆիքսված բանաձև, բանաձևում 3 բաղադրիչ է փոխարինվում, ներառվում, հաստացի վաճառված խմելու ջուր։ Ոչ, 23 դրամը չի անում, որովհետև եղել է նաև բազիսային ծավալի նախատեսվածից հաստացի ավելի մեծ վաճառք և այդ բոլոր գործոններով հաշվի առած, բարձրացումը սղաճը, որը ընդհանրեն բարձրացումը 23 դրամը, բայց ընդհանուր գործող գների վրա բարձրացումը կազմել է այդ 8.5 դրամը, ընդ որում սոցիալապես անապահով սպառողների մասը 180 դրամ թողնելով։ 8.5 դրամ դոլարի գինը, որ նվազումա, դա միանշանակ դրական գործոն է, ինքը ցանկացած ցակագնի վերանայման ժամանակ ձեզ հավաստիացնում է, որ դուք կտեսնեք, որ այդ գործոնը իր դրական ազդեցությունն ունեցել է։ Գազի մասով այս պահին կդժվարանամ ասել, որտեղ գազի մասը տարին ավարտվում է հում տարեկան մեր գազի ցակագինը մինչև ապրիլի 1-ն է, հենց որ ունենանք հունվարի 1-ից ներկրվող գազի գնի մեծության վերաբերյալ տվյալներ, ես կարող եմ արդեն նախնական գնահատական տալ։ Ոչ մի բան չի կորում, այսպես ասած, դոլարը, որ նվազել է, ինքը տարեկան ամբողջ արդյունքները, յուրաքանչյուր ամիս, ընկերությունում ձևավորված օգուտները, վնասները միշտ հետևում է հանձնաժողով և օրինակ կարող եմ բերել 21 թվականի սակագները վերանայելիս, էլի բոլոր և ծավալով պայմանավորված և սղաճով փոխարժեքի տարբերության պայմանավորված օգուտ վնասը հաշվարկում է և ներառվում է սակագներում։